Բարի երեկո արգելի հեռուստադիտողներ, կրկին երեքշաբթի է, նոյեմբերի 29-ն է եւ ուղիղ եթերում Սոչի քոլեջն է, Հարավային Կալիֆոռնիայի առողջապահության ինստիտուտը։ Եվ ինչպես միշտ Էմին է մեզ հետ եւ այսօր Էմին ունի կրկին հյուրեր։ Բարև ձեզ, մենք այսօր ձեր հետ միացել ենք մեր Career Service Director-ի հետ, որը օգնում է երբ որ աշակերտները ավարտում են externship-ի համար, համե employment-ի համար, եւ Jacqueline-ի հետ ենք մեր instructor-ներից մեկը, որ ձեր հետ կզրուցեն ավելի մոտիկից։ Նախ եւ առաջ, նախքան մեր հարցերը ուղենք հյուրերին, Էմի ջան, մեկ անգամ եւս հարկ է նշել, որ մեր հեռուստադիտողները պատկերացում կազմեն, որ սա բժշկական օֆիս չէ։ Այսինքն դուք ոչ թե բժշկական ծառայություններ եք մատուցում, այլ դասեր եք առաջարկում այլ մարդկանց, ովքեր հետաքրքրված են առողջապահության ոլորտում մասնագիտություն ստանալու։ Այսինքն կարճ ժամանակում 8-9 ամսում նրանք կարող են physical therapy AD եւ massage therapist-ի ուրեմն certificate ստանան։ Այո, ճիշտ եք, այո։ Եվ ինչպես նաեւ դուք օգնում եք աշխատանքի տեղավորման հարցերով, որի մասին այսօր կխոսի Karen-ը, այո։ Շատ լավ, հարգելի հեռուստադիտողներ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, դուք եւս կարող եք մասնակցել, ուղղել ձեր հարցերը մեր հյուրերին, ուղիղ եթերի հեռախոսահամարը պաստառի վրա է, ինչու՞ չէ եւս մեկ անգամ հիշեցնեմ 818 588 3255 եւ հավելյալ հարցերի դեպքում կարող եք զանգահարել Էմիին, այնպես չէ, հեռախոսահամարը 818 980 8990 extension 101 Եվ այսպես առաջին հարցը, first question to Jacqueline, as you are an instructor in college, what are first of all, tell us about your background, your education a little bit, then about the classes. Sure. I have a bachelor's degree in health sciences from Florida Gulf Coast University down in Florida, and I have a Florida license in massage therapy as well as a certification for California massage therapy. And as far as the classes go, at our institute now, we have pretty much, at the moment I teach the anatomy classes and the introductory classes, but we have classes that prepare you thoroughly for the massage field. Everything that you'll need to know to get into the field, our graduates have amazing skills once they're finished with the program. Շատ լավ, մի երկու բառով մեր հեռուստադիտողներին ասենք այն մասին, ինչի մասին խոսեց Jacqueline-ը։ Այո, մեր instructor-ները, որ լսեցիք նոր Jacqueline-ը ձեր հետ զրուցում էր, իրանք շատ բարձր ավարտած դպրոցներից են գալիս ու դասարանների մեջ Jacqueline-ը anatomy physiology-ա սովորացնում, սա աշակերտները երբ որ սկսում են դասերը, իր հետ են լինում առաջուց, հետո տարբեր instructor-ների հետ են աշխատում, իսկ ինքը օգնում է աշակերտներին ամեն հարցով, որ կարողանան լավ ուսումը ստանան ու վերջում ոնց որ ինքը բացատրեց fully prepared են լինում, որ կարողանան աշխատեն լրիվ theory ու practical ամեն ինչի իմանում են մեր աշակերտները։ Շատ լավ, մենք կարծես թե մեկ զանգ ունենք, պատասխանենք այդ զանգին։ Այո, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես իմ ողջուններն եմ ուզում հղեի։ Շատ շնորհակալ ենք։ Էմին, Ջակին, ես ուրեմն Սոչի ուսանողներից եմ, Էմի ջան Դավիթն է։ Hi David, ինչպե՞ս ես։ Ես ուզում եմ ասել, շատ մերսի լավ Էմի ջան։ Ուրեմն ինչ որ ասում են ճիշտ են ասում, լավ օգնում են։ Մանավանդ եթե ասենք լեզվից մի քիչ թույլ է ամեն հարցով աջակցում են, չես հասկանում 10 անգամ բացատրում են, հենց որ շատ գոհ եմ ես, հանձինս, կոչ եմ անում մի խոսքով բոլորին կարան հանգիստ գար սովորեն առանց կասկած ունենալու։ Շնորհակալություն։ Ճանապարհ Սոչի։ Thank you, merci David, շատ merci։ Thank you for sending me your resume today. Good day. Bye. Bye. What did he say? Շատ լավ։ That was David. He just said everything that we're discussing today is absolutely true, and he recommends people to come study because the staff and faculty and instructors are very helpful, and we do really help. And he's glad that he was attending. Yeah. And now I think he has placement in that field. Not yet. He's still studying. Yeah, he sent, I think, Karen his resume.
Yes, today he yeah. sent it. Շատ լավ, մեկ անգամ եւս հիշեցնենք, որ տեղերը սահմանափակ են, քանի որ ժամանակը գնում է եւ քիչ ժամանակ է մնացել հարգելի հեռուստադիտողներ, այնպես որ մասնակցեք, զանգահարեք, ուղղեք ձեր հարցերը եւ կարճ ժամանակում ստացեք այս մասնագիտությունները։ Եվ այսպես մեկ զանգել պատասխանենք։ Այո, դուք եթերում եք։ Այո։ Այո, բարև։ Բարև ձեզ։ Ես մի հատ եմ ուզում ձեզ տալ, իմ տղաս 50 տարեկան է, Այո։ բայց շատ խելամիտ, նա շատ վիդեով ամեն ինչով արժանի է սովորել ինքս եմ մանկավարժ, ես գիտեմ նրա ունակությունները, կարող է դիմել ձեզ այդտեղ սովորելու համար։ Այո, տարիքը խնդիր չի։ Այդ համարը որ գրված է թվիրը, այդ համարով զանգի։ Այո, կարող եք այդ համարով զանգել, իմ հետ ժամադրություն վերցրեք։ Okay, շատ ուրախ եմ։ Այո, դուք եթերում եք։ Ալո, Այո, բարև ձեզ։ բարև ձեզ։ Ես ուզում եմ ողջունել։ Ալո, Այո, լսում ենք ձեզ, խոսեք։ եթերում եմ ասել։ Այո, Ուրեմն ուզում եմ բարևեմ Էմիին, Ջակլին եւ Կարինին։ կրկին ուսանողն եք իրենց։ Անպայման։ Այո, Շատ հաճելի է։ ուզում եմ ասեմ Վիտալին, հա։ Որ իրանք լսեն ու ես ուզում եմ երաշխավորը, որ իսկապես շատ լավն են։ Ուղիղ այս Ջակլինի մասին, որ շատ գերազանց դասած է, շատ լավ սովորացնում է։ Դե կրթական Բոլորին համոզեմ, որ իսկապես նոր կինը զանգեց 50 տարեկան ասեց, ես էլ 49 տարեկան եմ։ Այսինքն մենք խոսել ենք նախորդ հաղորդումների ընթացքում, որ տարիքային սահմանափակում չկա, տարիքը դեր չի կարող խաղալ, միայն ցանկություն է պետք եւ վերջ։ Մնացած բոլոր հարցերը կարծես թե քոլեջում լուծում են Էմին եւ մյուսները։ Տարիքն են այնպես որ այդ կնոջ հարմար տարիք է ասել։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Jackie. Hi, Vitaly. Everyone wants to say hi. Thank you. Շնորհակալություն ձեր Thank զանգի you. համար։ Այո, դուք եթերում եք։ Hello, բարև։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ հարցնել մեկ հարցում, որ եթե անգլերենը լավ չի լինում եւ կարծում թեստ պիտի հանձնվի եւ եթե low income եք, ինչպես է ձեր պայմանները։ Սիրով հիմա լսեք հեռուստացույցից, Էմին կպատասխանի ձեր հարցին։ Տարիքը խնդիր չի, I think նոր լսեցիք մեր աշակերտներից երկու հոգի զանգեցին, տարիքը խնդիր չի, կարող եք գաք սովորել, կարևորը ձեր ցանկությունն է, մենք ձեզ ամեն հարցով կօգնենք, իսկ low income-ի ժամանակ financial aid պետք է դիմեք, ավելի ճիշտ կլինի, որ ինձի զանգահարեք իմ թելեֆոնի թիվով, ես ձեզ ժամադրություն կտամ, կարող եք գաք ավելի մոտիկից զրուցենք financial aid-ի պայմանները, մի հատ application-ը online, որ լրացնում եք, այդ application-ը երբ որ լրացնում եք 3 օր հետո մեզի պատասխանը գալիս է պետությունից, իսկ մենք այդ ժամանակ կարող ենք ձեզ ասել financial aid-ը ինչով ձեզ կարող է օգնի, բայց շատ օգնություններ կա, so այդ խնդիրով մի մտածեք, կարևորը որ ցանկություն ունեք սովորեք։ Էմի ինձ մոտ օրինակ հարց առաջացավ, քանի որ ասացիր on-line-ով լրացնել։ Շատ մարդիկ կամ հնարավորություն չունեն, որքան էլ զարմանալի լինի այս դարում, համենայն դեպս համակարգչի հետ այդքան ունակություններ չունեն զբաղվելու, դուք կարող եք աջակցել տեղում լրացնել, օգնել լրացնել այդ application-ը։ Այո, հենց ավելի ճիշտ է մեզի զանգահարեք, մենք ձեզ ժամադրություն կտանք, առաջուց զրուցենք, տեսնենք, եթե էսի ճիշտ քայլն է ձեր համար, իսկ եթե ճիշտ քայլն է, մենք ձեզի հենց մեր մոտ կօգնենք, online application-ը մենք կլրացնենք, մենք հենց հատուկ մեկին ունենք, որը որ մեր director-ն է financial aid-ի, ինքը հենց կօգնի computer-ի վրա ձեզի այդ բոլոր դոկումենտները լրացնեք ու 3 օր հետո պատասխանը կգա։ Փաստորեն ցածր եկամուտ ունեցողներն էլ կարող են։ Այո, Այսինքն դա նշանակություն չունի։ Աջակցում եք, որպեսզի մարդիկ ունենան հնարավորություն Այո։ սովորել, ձեռք բերել այդ մասնագիտությունը, ինչու՞ չէ, նաև աշխատանքի տեղավորման հարցերում։ Եվ քանի որ խոսեցինք աշխատանքի տեղավորման հարցից, Karen-ը այդ մասնագետն է։ Now we want to talk about career services, how you help your student after the graduation with the job placement. Yes, I do believe it's one of the most important parts of Yes, of what we're course. doing at school, Yeah, because that's why they come to most people college. come to us because they want to change their life and change their career and make a great living. So I'm just at the end of their fabulous 8-month ride when they get the best of faculty and the best academia and the best hands-on training from our wonderful massage teachers.
Then it becomes time for them to be placed in externship, which is part of the curriculum. And during externship, hopefully in a lot of cases, people are doing so well that they make themselves indispensable, so that the extern side will actually say, we're not going to let you go, you're going to stay with us. So that works out at least in 50% of the cases. In all the other cases, I will help people and give them all the tools necessary to find a position that's suitable for them. There's a couple of criteria that I go by, such as I would like people to find work close to where they live, because statistics have just shown that that is the biggest chance of success. And the other thing is that I value very much making a connection with each and every student individually. As we're growing bigger, that's getting more trying, but I'm going to hang on to it. I go into classroom at least 3 or 4 times and speak to them about what it takes to actually take on a new career and a life, and to make a job successful, and how to keep a job. So there's a lot of motivational speaking going on. Then I take their resume in, and then with each and every one who sends me their resume, I have a one-on-one, and that's 1 hour of only that person and myself, where we go over entirely what is going to be the right thing, what path to take. So I'd rather call it to coach someone and to mentor someone and to really get them established in a new field. But I love what I do, and it's always very, very satisfying and a wonderful thing when people actually find work in the field and do very well. So it makes the job attractive for me. Yeah, very nice. I see how devoted you are to your what you're doing. And Amy will tell short what you were talking about. Այո, ես մեր հեռուստադիտողներին ուզում եի մի քիչ բացատրել Karen-ը ինչով զրուցեց։ Մենք I think before զրուցել ենք այս թեմայով, բայց Karen-ը հենց նույնը բացատրեց, երբ որ ավարտում եք 8 ամսվանից հետո externship-ը, որը որ 4-ից 5 շաբաթ է տևում, վերջում է պրոգրամի, որ mandatory է բոլոր աշակերտները վերցնեն։ Այսինքն externship practic գործ։ Այո, practic գործ, որ մի տեղ մտնեն աշխատեն, հիվանդանոց, chiropractor office, spa, տարբեր տեղեր։ Վճարվում են։ Ոչ, էդի 4-ից 5, այո, էդի ուսման մեջ է մտնում, 4-ից 5 շաբաթ է տևում։ Դրանից հետո Karen-ը բացատրում էր, երբ որ աշակերտները իրանք ժամանակին գնան, լավ աշխատեն, շատ ժամանակ իրանք ուզում են հենց ձեզ պահեն externship-ից հետո, իսկ եթե չպահեն է, ինքը մեկ առ մեկ աշակերտների հետ meet անում, իրանց resume-ն է ֆիքսանում, ավելի շատ մեկ առ մեկ աշխատում է, որ դու որտեղ ես ուզում ավելի շատ, որտեղ ես սիրում աշխատել, սպայում, թե հիվանդանոցում, թե տարբեր սերինգում, ամեն մի մարդ տարբեր է, ու I think ինքը մի հատ շատ կարևոր բան շեշտեց, որ ասեց, ես օգնում եմ նենց տեղեր իրանք գործ գտնեն, որ իրանց մոտ է, որտեվ հիմա արդեն բոլորս գիտենք price-երը շատ թանկ է, travel անելը, մեքենա քշելը, traffic-ի մեջ այդքան ժամ մնալը դժվար է, so I think ինքը դրա մասին է զրուցեց ու շատ է օգնում, որ մոտիկ տեղ գործ գտնեն, որ կարենան աշակերտները իրանք էլ ուրախ լինեն, իրանք ավելի լավ եկամուտ ստեղծեն, որ քիչ ժամանակ ծախսեն գնալ գալու եւ այդ հավելյալ ժամանակը իրենց վրա կարող է ծախսել։ Շատ լավ, մեկ զանգի պատասխանենք, չսպասեցնենք մեր հեռուստադիտողներին։ Այո, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Բազմից նայել եմ ձեր հաղորդումը, ձեր երջանիկ ժպիտները տեսնելով հասկանում եմ դուք ինչ կադրեր եք պատրաստում։ Միայն մի բան եմ ուզում հարցնել։ Այո։ Ձեր շրջանավարտները Հիպոկրատի երթում տալիս են, երբ որ ավարտում են։ Բայց իրենք բժիշկ չեն, որքանով որ տեղյակ եմ, եւ միայն բժիշկներն են այդ երթումը տալիս։ Բայց չէ՞ որ օգնում են, որովհետեւ մարդկանց հետ գործ ունեն։ Այո, առողջապահության ոլորտն է, բայց ավելի մանրամասն լսեք, Էմին կպատասխանի։ Ես պարզապես ուզում եմ ավելացնել, ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Ես պարզապես ուզում եմ ավելացնել, այս 15 օրը ես օրինակ շատ ծանր վիճակում ողնաշարի դիսկը խախտված է, պարկած եմ։ Այո։ Ոչ մի օգնություն չեմ ստանում, վերջապես բժիշկի դիմեց։ Նայեք, այսօր իմ բժիշկը ինձ ուղարկեց
Բենո Ներսիսյան անունով մի դակտորի մոտ Գլենդելչևիչից փողոցում Նայեք, գիտեք, մի անգամից ասում է աշխատողի միջոցով $200 վճարի ներս թողնեմ ցույց ենք տալի որ մենք էմերջենսի նայեք, կներեք, ես ձեզ պիտի ընդհատեմ, քանի որ հաղորդման ժամանակը այդքան երկար չէ, սա վերաբերում է ուսմանը, կրթությանը, ոչ թե խնամքը։ Խնամքը գալիս է հետո, երբ այս աշակերտները ավարտում են քոլեջը։ Եթե դուք ուզում եք այս ուսումը ձեռք բերել, բայց դառնան լավ բուժաշխատողներ, ոչ թե Բենո Ներսիսյանի նման։ նայեք, մենք բժիշկներից չենք խոսում, ներեցեք, ընդհատում եմ ձեզ, խոսքը ուսման մասին է գնում, կրթության մասին։ Եթե ուզում եք ուրեմն massage therapist-ի կամ physical therapy aid-ի մասնագիտություն ձեռք բերել, որը հնարավոր է այս դպրոցում եւ դրանից հետո օգնում են ձեզ տեղավորվել աշխատանքի, ապա թեման սա է այսօրվա խոսակցության։ Կարող եք զանգահարել, մասնակցել, ուղղել ձեր հարցերը, սիրով կպատասխանենք։ Ցավում եմ, որ ձեզ այդպիսի մոտեցում են ցուցաբերել, ամեն դեպքում դա այսօրվա մեր հաղորդման թեման չէ։ Եվ շարունակենք Էմի, այս շատերին հետաքրքրում է նաև ուրեմն աշխատանքի տեղավորումից զատ, չգիտեմ, աշխատավարձի պահը կամ ինչպես կարող են իրենք վստահ լինել, որ ավարտելուց հետո բավականաչափ ապահովված կլինեն, որպեսզի իրենց կյանքը շարունակեն, չէ՞ որ այն մարդիկ նաև կորոշեն կան ձեզ մոտ սովորելու, ովքեր արդեն ունեն մասնագիտություն։ Այո։ Ինչպիսի այսպես ասած ինչ երաշխիք եք դուք տալիս, որ այս մասնագիտությամբ ավելի լավ աշխատանք ու ավելի լավ պայմաններ կյանքի կունենան, քան այժմ։ Ես ուզում եմ մի հատ զրուցեմ, ավելի կարևորն է նա, որ մեկը իրանց գործը սիրի։ Ես շատ աշակերտներ ունեմ, որ գալիս